Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2025 թվականի տվյալներով 65-րդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտի ներմուծում եւ վաճառք իրականացնող Ավերս փակ բաժնետիրական ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 5 միլիարդ 424 միլիոն 766 հազար դրամ հարկեր եւ տուրքեր, մասնավորապես 172 միլիոն 523 հազար դրամ հարկերի գծով է վճարել, 5 միլիարդ 252 միլիոն 243 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 116 միլիոն 650 հազար դրամ եկամտային հարկի գծով է վճարել, 1 միլիարդ 459 միլիոն 697 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 3 միլիարդ 678 միլիոն 677 հազար դրամ ակցիզային հարկի գծով եւ 210 միլիոն 429 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք պետական բյուջե։ Իսկ շահութահարկի գծով ընկերությունը 40 միլիոն 686 հազար դրամի չափով հավելավճար ունի, որը նվազեցվել է մնացած հարկատեսակների մասով վճարված գումարի ընդհանուր ծավալից։